Վարչապետ, հարցս վերաբերվում է տնտեսության զարգացման մեր առաջնահերթություններին, մասնավորապես արտահանման աճին, դրա հնարավորություններին։ Այս համատեքստում ուրախությամբ նշեմ, որ զեկույցում ես գտա այսպիսի տպավորիչ թվեր, մասնավորապես 2018 թվականին մենք, դուք նշեցիք 9% գրեթե մշակող արդյունաբերության աճ, այդ թվում հագուստի արտադրության ծավալները գրեթե 41%-ով են աճել, մանածագործական արտադրատեսակներին 77%-ով, և որպես տրամաբանական հետևանք մենք ունենք տեքստիլի ավելի քան 65%, ուրեմն արտահանման աճ։ Նու այս համատեքստում նաև դուք նշեցիք, որ մենք ունեցել ենք կապիտալ ապրանքների ներմուծման աճ մոտավորապես 288 ամերիկյան, ուրեմն միլիոն ամերիկյան դոլարի։ Այս նույն համատեքստում մենք նաև կարծում ենք նոր հարկային օրենսգրքի գաղափարախոսությունն ենք դրել, այսինքն որը միտված է լինելու արտահանման խթանմանը, մասնավորապես մենք իջեցնում ենք ուղղակի երկու տեսակի հարկ, շահութահարկը և եկամտային հարկը, որը բնականաբար արտաժամկետ կտրվածքում կառաջացնի որոշակի հարկային բաց, այդ տաքս գեփ կոչված է, որը մենք ստիպված ենք այս պարագայում փոխհատուցել որոշակի ապրանքների գծով անուղղակի հարկերի բարձրացման, մասնավորապես նու ակցիզային հարկի ավելացման, ինչը որոշ ապրանքների դեպքում այսօր որոշակի խնդիրներ է առաջացրել որոշ տնտեսվարողների մոտ, մասնավորապես այդ վերաբերվում է գազավորված ըմպելիքների մասով։ Ցանկանայի ձեր կարծիքը այս մասով իմանալ, և այս տրամաբանության մեջ ինչ կարծիք ունեք, որպեսզի մենք ուրեմն գույքահարկի մասով լուրջ ռեֆորմ իրականացնենք, որովհետև այսօր գույքահարկը ըստ էության ոչ թե շուկայական գներով է հարկվում, այլ կադաստրային։ Շնորհակալ եմ, շատ կարևոր հարցեր եք բարձրացնում։ Իրականում ավելի ծավալուն է թեման, քան 3 րոպեվա մեջ պատասխանելը, ես փորձեմ մի քանիսին ամբողջական պատասխանել։ Առաջինը գույքահարկի հետ կապված, այո, մենք գույքահարկի ոլորտի բարեփոխումները մտադիրենք սինխրոն կերպով 2020 թվականի հունվարի 1-ից դնելու գործարկման մեջ, և քանի որ ես ուզում եմ ցույց տալ սրակապը եկամտային հարկի համահարթեցման գործընթացի մեր մտադրության հետ, որովհետև կա այդպիսի քննադատություն, որ մենք պաստորեն բարձր աշխատավարձերի համար եկամտահարկը իջեցնում ենք, և դա դիտարկվում է որպես սոցիալական ոչ ճիշտ քաղաքականություն։ Ես սրա այդ համաձայն չեմ, իհարկե, հիմա կփորձեմ հիմնավորել ինչու։ Եվ երկրորդը, բայց ուզում եմ ասել, որ գույքահարկի համակարգը մենք փոխում ենք այնպես, որ հենց գույքահարկով պետք է այդ սոցիալական հարկման արդարությունը մտնի։ Եթե Հայաստանի Հանրապետությունում այնպիսի տպավորություն կա, ասում են, վայ, բարձր աշխատավարձ ստացողների թիվը շատ ցածր է, այնպիսի տպավորություն կա, մենք բոլորս ընկել ենք բարձր աշխատավարձ ստացողների հետևից, և ուզում ենք նրանց ներկայացնել որպես սոցիալական բևեր, իբր դրանք հարուստներն են, և այլն, և այլն։ Ես ուզում եմ պատասխանատու կերպով հայտարարել, որ Հայաստանի Հանրապետությունում ոչ ոք աշխատավարձով հարուստ և առավել ևս մեծահարուստ չի դարձել։ Եվ ընդհակառակը, երբ որ խոսում ենք մեր երկրի տեսլականի մասին, այո, մեր կառավարության ծրագրում գրված է, որ մենք խրախուսելու ենք բարձր աշխատավարձի քաղաքականությունը։ Այսօր մարդիկ կան, ասում են, բայց ինչ վատ քաղաքականություն եք վարում, եկեք այնց անենք, որ 80,000 դրամ աշխատավարձ ստացող քաղաքացին այդ իր 80,000 դրամով լավ ապրի։ Մենք ասում ենք, դա կեղծ դիրքորոշում է, որովհետև մենք չենք ուզում, որ պայքարենք նրա համար, որ Հայաստանի Հանրապետությունում մարդը շառնակի 80,000 դրամ աշխատավարձ ստանալ, ու մենք այնպես անենք, որ մի քիչ լավ ապրի։ Մենք ասում ենք, Հայաստանի ռազմավարական տեսլականը ո՞րն է, Հայաստանի Հանրապետությունում կներեք կոպիտ բարձ համար էժան աշխատող պետք է չլինի, Հայաստանի Հանրապետությունում պետք է լինի բարձր որակավորում ունեցող աշխատող, որը ստանում է բարձր աշխատավարձ, և մենք այո բարձր աշխատավարձերի համար եկամտային հարկը իջեցնում ենք այս ուղերձաղելու համար, բայց մենք մյուս կողմից ասում ենք, մենք ուզում ենք տեխնոլոգիական երկիր դառնանք, մյուս կողմից տեխնոլոգիական ոլորտի բարձր աշխատավարձերի վրա դե այնքան հարկ ենք դնում, որ ոչ մեկ, բոլորը ոչ մեկ չուզենա Հայաստանում ներդրում անի։ Ես ուզում եմ շատ հստակ ասեմ, այդ 80,000 դրամ աշխատավարձը պաշտպանողների հետ որևէ կերպ համաձայն չեն։ Մենք մեր մարդկանց պետք է մղենք կրթության,
մենք մեր մարդկանց պետք է մղենք պրոֆեսիոնալ հմտությունների աճեցման։ Հայաստանի Հանրապետությունում չպետք է մարդ լինի, որի մտքով անցնի, որ ինքը 80,000 դրամով կարա աշխատի։ Հայաստանի Հանրապետությունում չպետք է մարդ լինի, որ ինքը մտածի գործատու լինի, որ Հայաստանի Հանրապետությունում 80,000 դրամով պետք է մարդ աշխատանքի ընդունի, այդքան աշխատավարձ տա ու ինքը մտածի, որ ինքը աշխատավարձ ա տվել։ Արձագանքում եք։ Շնորհակալություն, այդ մասով ամբողջությամբ կիսում եմ այդ մտահոգությունը, նույնիսկ վերջերս մի հանդիպման ժամանակ այսպիսի տպավորություն էր, դուք բարձր եկամուտներ ստացող կամ այսպիսի լավ ապրող մարդկանց հարկերն եք իջեցնում, ցածր մնում է, ես իմ պատասխանը այդ մասով նայել, որ չեմ կարծում, որ 150 կամ 200,000 թե 250,000 ստացող աշխատավարձ ստացող մարդը այնքան, այսպես ասած, լավ է ապրում, որ այդպիսի որակավորում տանք, այդ մասով ամբողջությամբ համաձայն եմ, և այնուամենայնիվ, պարոն վարչապետ, հիշեցնեմ այդ շաքարի տոկոսի գազավորված ըմպելիքների մասով, որովհետև կարծում եմ, եթե մենք գնանք գույքահարկի, այո, շատ ճիշտ եք նշեցիք, համաձայն եմ այդ արդարացի սոցիալական բաշխման եղանակով, նաև կարողանանք միգուցե այն գեպը, որը առաջանում է այս պահին, լրացնել, այդ մասով ինչ կարծիքի եք։ Այս ռեգլամենտը թույլ չի տալիս, որ մենք հարցերին բավարար խորությամբ անդրադառնանք, բայց արագ արձագանք եմ։ Առաջինը, ես այդ գաղափարը ընդհանրապես չեմ կիսում, որ այդ որ ասում են, այն էս տպավորությունն է, որ այս երկրի թշնամի սկսել են մեկ էլ դարձնել բարձր աշխատավարձ ստացող մարդուն։ Ո՞վ է այդ բարձր աշխատավարձ ստացող մարդը։ Դա այն մարդն է, որ գնացել է համասանում առավոտից երիկու չարչարվել է, քշերները չի քնել, գնացել է սոված ուսանողի կարգավիճակում, արտերկրում կամ Հայաստանում ժամանակ անցկացրել, դարձել է բարձր մակարդակի պրոֆեսիոնալ և ստանում է 1-2 միլիոն դրամ աշխատավարձ։ Մենք ոչ թե այդ մարդու հետևից պետք է ընկնենք, ասենք, այդ ոնց ես բարձր աշխատավարձ ստանում։ Մենք պետք է նրան ցույց տանք, որպես այդ, որ ասում են, մեր ժամանակների հերոսը ինքն է։ Մարդը գնացել է, չի պատազել քուչեքում, գնացել է կրթություն է ստացել։ Հիմա այդ մարդուն ասում են, կորե, հա, այդ ինչ 2 միլիոն դրամ աշխատավարձ է ստանում, արի ստեղը, 30% դնենք աշխատավարձից կեսը վերցնեն։ Ոչ, մենք ասում ենք, այո, մեր երկրում բոլորը պետք է լինեն այդպես։ Մեր երկրում ոչ թե քուչեքին պտի պապազեն գողականից ու ճշտից խոսան, պտի գնան համասարան դպրոց կրթություն ստանան։ Էս անոր Հայաստանը։ Որևէ մեկ այլ բանի հույս չունենա, հակառակ դեպքում այս փոփոխությունները անիմաստ են։ Ինչ մենք երկրում հեղափոխություն ենք արել, որ սևագործ բանվորների հասարակություն լինենք, ոչ էստեղ լինելով բարձր տեխնոլոգիական կրթություն, բարձր կրթություն ունեցող, բարձր մասնագիտական որակավորում ունեցող քաղաքացիների հասարակություն ենք մենք ուզում ստեղծենք։ Եվ ես ա մեր քաղաքականությունը, եւ պետք չի կեղծ սոցիալական կարգախոսներով թե իբր բան ենք անում, բայց պայքարենք, որ 80,000 դրամ աշխատավարձ ստացողը 300 դրամ պակաս հարկ վճարի։ Այդ 300 դրամը պահեք ձեզ։ Մենք պետք է աշխատենք, որ 80,000 դրամ ստացող մարդ չլինի այս երկրում։ Պետք է մեր երկրում աշխատավարձները կրկնակի, երակի, քառակի, հնգակի աճեն։ Եվ դրա համար, այո, մենք բարձր աշխատավարձերի հարկը պիտի նվազեցնենք, դրանով խրախուսենք բարձր աշխատավարձը։ Երկրորդ, գազավորված ըմպելիքների մասին։ Էսա ես կարևոր հարց է, էլի պիտի անդրադառնամ։ Մենք քննարկել ենք եւ եկել ենք այն եզրակայության, որ այդ հարցում ոլորտի ներկայացուցիչների փաստարկները ճիշտ են։ Ինչի, որովհետև մեր գաղափարը ինչ էր։ Մեր գաղափարն էր, որ շաքարի որոշակի պարունակություն ունեցող ըմպելիքների դեմ մենք պետք է որոշակի պայքար տանենք, որովհետև դա ուներ նաև առողջապահական նպատակներ։ Բայց հետո պարզվեց, որ այլ նյութ էլ կա, որը օգտագործվում է քաղցրությունը ապահովելու մոտ։ Ինչ ասպարտամ, ասպարտամ։ Հետո շատ ճիշտ փաստարկ հնչեց, ասեց, շաքարն է, բա կոնֆետը, բա ասենք պեչենին, բա այն մյուսը։ Բայց մենք հիմա մտածում ենք, թե որովհետև այդ առողջապահական ընդհանուր քաղաքականության, այո, ծխելը, շաքարի օգտագործումը, մյուսի օգտագործումը, ինքը խնդիր է, որին մենք անպայման պետք է անդրադառնանք։ Բայց այս փուլում մենք որոշեցինք, և սա նրա վկայությունն է, որ այսօր, երբ որ մենք ասում ենք կառավարությունը երկխոսություն ավարում, այո, կառավարությունը երկխոսություն ավարում, մենք չենք մի բան ասում, ականջներս փակում, ասում, լավ, ասել ենք, վերջ, պետք է անենք։
Yes, Eli, շատ կարևոր եմ համարում, որ մենք ցանկացած գաղափարի քննարկման համար բաց լինենք։ Մեր հասարակությունը չպետք է լինի այնպեսին, որ մեկը վեր կենա մի գաղափար ասի, բոլորս փետը առնենք, ընկնենք հետևից։ Այդ պետք է հասկանալ, պետք է նոր կուլտուրան է սա, լսել եւ լինել լսելի։ Այս ամենակարևոր գաղափարն է եւ մենք դեն շնորհակալություն։